Araç Niko Ayaz'dır! Araç Niko Ayaz'dır! Araç Niko Ayo, hapetsin cartetsin. Çünkü de metens uşak parapat tağır eli mankut uşak tağır eli ayo miyane şanak. Uriş of karar harvatsın mekenayın. Olur astak çünkü de asum erhani mekena tasetsi hima mirope uç spaset eli sinçe masum. Miyan kame jartet. Fizikakan hatkutyunnere ցույց տվեց. Որտեվ իրազեկման ակցիա ենք անում, փողը ճանապարհ ենք փակում. Այո, այո, միանշանակ, էլ նայեք ոնց է, այտենց մեծ ձերքեր ունեցող ուժեղ տղա էր, ոնց որ։ Այո, ես կանգնեցի միանգամից, ոչ միայն մի հոգի, այլ մոտ 7-8 հոգի սկսեցին հարվածել մեքենային, որի մի հարվածից մեկը ջարդեց իմ դիմապակին։ Այո, այո։ Ո՞վ ընդունեց։ Այո, ընդունեցին միանշանակ, ամբողջ կադրերը կա, ոնց են ցենց ասած սեփիտ տվել ավտոս ու հարվածում մեքենային։ Ինձ թվում է, այո։ Դեմքով հիշում եք ովքեր են։ Մոտավոր, այո, որտեվ բոլորը ոնց որ միանման, մի դեմքով այտենց լինեն, մի քիչ դժվար է տարբերել, բայց կփորձեմ։